հետ նաև նրանք ապրում են որպես ձեզ հետ ընկերական կապերի մեջ, ձեր ծանոթը լինելու համար, այդ պաշտոնը տալու համար մեջ, այդ խոզակցությունները եղան, ոնց կմեկնաբան։ ԱԱՑ-պետին նշանակել է վարչապետը, ԱԱՑ-պետին ես ճանաչում 15 տարեկանից, եւ ներեցեք ես 15 տարեկանում չգիտեի, որ ես պատգամավոր եմ լինելու, իսկ ինքը ենթադրում եմ չգիտեր, որ ինքը ԱԱՑ աշխատակից է լինելու։ Ես իրան գիտեմ որպես լավ սպա, եւ միայն ուրախ եմ, որ իրան ընտրությունը կանգնեց իր վրա, իսկ իմ մասնակցությունը այդ գործում չի եղել որևիցե ձևով։ Ես չեմ ոչ, ես չեմ միջնորդել պարոն Փաշինյանն ու ճանաչել։ Այս համակարգում աշխատող մարդեր չեն ախտին իշխանությունների ասենք։ Այո, աշխատող մարդեր, ոչ, ես չեմ միջնորդել, որ աշխատող ես պետք է միջնորդեի։ Չէ, ի նկատի ունեմ, որ ծանոթ էր, գուցե դրա համար նշանակվեց։ Գիտեք ինչ, նշանակվեց, որովհետև ինքը լավ սպա է եւ ինչա նշանակում, ասենք մենք ծանոթ ենք եղել, ես բազմաթիվ ես ուներ լրագրողների մեծ մասը ճանաչում, բայց դա չի նշանակում, որ ծանոթ բարեկամներով նշանակումներ չեն լինում։ Իսկ դուք միտում տեսնում եք դրա։ Ես ամենայն դեպս չեմ տեսնում եւ դրա մասին խոսելը իզուր եմ համարում։ Պասմայան, իսկ ինչ 350 հոկանոց ցուցակի մասին է խոսում, աղմկոտը լինել բացակայում։ Ես տեղեկ չեմ, անկեղծ տեղեկ չեմ, որովհետեւ ասենք ընկերական շրջապատում գործնական հարց տամ կամ գործնական որևիցե միջամտություն անեմ։ Չէ, նկատի ունեմ իշխանության փոփոխության բaragayum սպասանք առաջիկայում այդ աղմկոտը։ Դե վարչապետը ասել է, որ նույնիսկ եթե իր ընտանիքի անդամը լինի եւ օրենք հաղթած լինի, դուք կտեսնեք արձագանք։ Այդ դեպքում վենդետա չի լինելու հայտարարությունը, որքան ուժ էր առանջություն չունի այդ ամեն ինչի հետ։ Իհարկե չունի, դուք տեսաք նախկին նախագահի երեկվա այցը Գրետա Սարգսյանի ողարկավորությանը, դուք կարող եք քաղաքում տեսնել նախկին բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք հանգիստ շրջում են, չեն լքել երկիրը, չեն վաճառել իրենց տները։ Այստեղ ամեն ինչ արժանում է։ Չգիտեմ ինչի մասին է խոսքը, ինչ աշխում ամեն ինչ արժանում է, այսինքն կլքեն, հա։